Մարզային եթերում իրադարձություններն ամփոփելու ժամանակն է, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկումը սկսենք Վանաձորի քիմ գործարանի մասին խոսելով։ Համացանցում տեղեկություններ են հայտնվել, որ այստեղ իրականացվում են ապամոնտաժման աշխատանքներ։ Այս լուրը չեն հերքել աշխատակիցները, ովքեր տարիներ շարունակ աշխատավարձ չեն ստացել։ Գործին միջամտել է նաև ոստիկանությունը, այժմ փորձում են պարզել, թե կար արդյոք նման աշխատանքներ իրականացնելու թույլտվություն։ Իրավիճակից փորձել է գլուխ հանել Գոհար Մովսիսյանը։ Վանաձոր քիմպրոմը շարունակում է մնալ լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, այս անգամ խնդրի մասին բարձրաձայնել են ոչ թե գործարանի նախկին աշխատակիցները, այլ թաղամասի բնակիչները։ Գործարանի տարածքում կատարվում են ապամոնտաժման աշխատանքներ, օտարվում են խոշոր տրամաչափի խողովակաշարեր։ Անվտանգության ծառայության հերթափոխի պետի խոսքով տարածքում բեռնատար մեքենաներ չեն եղել, առավել ևս գործարանից որևէ գույք դուրս չի բերվել, բայց վերամբարձ կրունկ այնուամենայնիվ եղել է։ Տվյալ հաղորդմանը եղել է ապատեղեկատվություն, որ գործարանի տարածքից խողովակներ են դուրս բերվել։ Ապամոնտաժման աշխատանքների հետ կապված նախորդին ահազանգ է ստացվել ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժին, հետաքննությունը դեռևս չի ավարտվել, ներկայում կատարվում է հավաքագրված տեղեկատվության ստուգում։ Մեզ մոտ հնարավոր չի ապօրինի ապամոնտաժում։ Մեզ մոտ անցագարային ռեժիմը իրականացվում է Պանտերա պահպանական ընկերության կողմից հստակ ու խիստ ձևով։ Հնարավոր չի, որ մեկը առանց թույլտվության ապամոնտաժում կատարի։ Ապամոնտաժումը կատարվում է համապատասխան պայմանագրով, կայացված աճուրդով, մեր հսկողությամբ իհարկե։ Իսկ ինչ մնում է երեկվա ապատեղեկատվությանը, ասեմ, որ մեր աշխատակիցը հնարավոր չէր, որ ասել իբր խողովակ է դուրս եկել, որովհետև խողովակ դուրս չի եկել։ Վանաձոր քիմպրոմի սնանկության գործով կառավարիչ Կարեն Ասատրյանը տեղյակ չէր երեկվանից գործարանի շուրջ շրջանառվող լուրերից։ Չեմ կարծում, որ այդտեղ ապօրինի բան է կատարվում, անվտանգության աշխատակիցներն այդտեղ հետևում են, հսկում, վերահսկողություն իրականացնում, եթե մարդիկ որևէ բան նկատեն, անպայման տեղյակ կպահեն։ Հարցինի պատասխան նշեց Վանաձոր քիմպրոմի սնանկության գործով կառավարիչը։ Վանաձոր քիմպրոմ ընկերությունը սնանկ է ճանաչվել Սպիտակի դատարանի կողմից դեռ նախորդ տարի, ուստի աճուրդային գործընթացն էլ իրականացվում են նույն դատարանի կողմից, իսկ ահա ապամոնտաժման աշխատանքներն իրականացվում են ըստ կնքված պայմանագրերի։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորում տեղի ունեցել հերթական բացառիկ համերգը։ Երկարատև դադարից հետո մարզկենտրոնն ընդունել է Հովհաննես Չեքիջյանին։ Լեբլեցուն դահլիճում անցած համերգի մասին Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Հայաստանի անկախության 26-րդ տարեդարձի կապակցությամբ եւ մշակույթի նախարարության կողմից իրականացվող մշակութային կանգառ ծրագրի շրջանակներում Վանաձորի Շարոն Ազնավուրի անվան մշակույթի պալատում համերգային ծրագրով հանդես եկավ վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Հանրապետության Պետական Ակադեմիական Երգչախումբը Գեղարվեստական ղեկավար Հովհաննես Չեքիջյանի ղեկավարությամբ։ Միջոցառումն ազդարարվեց ՀԽՍՀՄ ժողովրդական արտիստի երաժշտությամբ։ Հայաստանի 3-րդ հանրապետության հերճակումից հետո սա պետական ակադեմիական երգչախմբի առաջին համերգն էր Վանաձորում։ Տոնական օրվա կապակցությամբ երգչախումբը նախաձեռնել էր 15 կատարում հայ եւ արտասահմանյան կոմպոզիտորների ստեղծագործություններից։ Տաս, Եկմալյան, Տիգրանյան, Չուխաջան, Գունով, Վերինի եւ այլ կոմպոզիտորների ստեղծագործությունները ոգևորեցին վանաձորցիներին եւ անկախության 26-րդ տարեդարձը դարձրին իսկական տոն։
Միջոցառման ավարտին Պետական Ակադեմիական Երգչախումբը գլխավորությամբ Հովհաննես Չեգիջյանի Վանձորի քաղաքապետի կողմից արժանացան շնորհակալագրի։ Շնորհակալ ենք, որ այսքան էլ լսվեր էր դահլիճը, կարելի է ասել լիքներ, ամեն մի համայնքից հետո իրենց ծափողություններով շնորհակալորեն մեզ ուրեմն բարձրացրին, շատ շնորհակալ ենք, շատ զգացված ենք, ուրախությամբ պիտի մենք դենք այստեղից։ Միջոցառման օրը ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Հովհաննես Չեգիջյանը, ով 56 տարի է ղեկավարում է երգչախումբը, ՀՀ նախագահի կողմից արժանացավ հայրենիքին մատուցած ծառայության համար առաջին աստիճանի շքանշանով։ Բոլոր ժողովուրդներ, ես կարող եմ հաղթահարել, այնպես կողքի քաշեմ, կորչանեմ ու անտա դժգոյեմ, դա իմ գործը չի։ Ցանկանում եմ այն ժողովուրդը, ինչպես ասացի, քիչ խոսի, շատ աշխատի։ Վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Հանրապետության Պետական Ակադեմիական Երգչախումբը գլխավորությամբ Հովհաննես Չեգիջյանի պատրաստակամ են Վանաձորում նոր համերգային ծրագրով հանդես գալու համար և սպասում են նոր հրավերին։ Պաչոմատինյան, Համլե Պապանյան, Մոլորակ։ Տեղափոխվենք Լոռու մարզի Տաշիշ քաղաք, որտեղ այժմ ընթանում է քաղաքի օրտոնակատարությունը։ Այսօր այնտեղ շահագործման է հանձնվել նաև քաղաքային վերակառուցված այգին։ Այնտեղ է գտնվում Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության նկարահանող խումբը, այժմ հեռախոսազրույց կունենանք Սարգիս Գոքորյանի հետ։ Սարգիս, ինչպես անցավ Տաշիրի օրը։ Անահիտ ասեմ, որ տոնը Տաշիրում իսկապես ստացված է և բարձր դրամատրություն ինչպես Տաշիրցիների, այնպես էլ հյուրերի մոտ շարունակվում է, այժմ էլ քաղաքի օրը Տաշիրցիների համար այս տարի առանձնացավ մեծ նվերով, ինչպես ինքդ նշեցի, շահագործման հանձնվեց Տաշիրի քաղաքային այգին, որի վերակառուցումը նախաձեռնել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Կարող ենք վստահ ասել, որ այս այգին մարտի ամենազորավոր ու գեղեցիկն է, բացի այն, որ ամբողջովին նոր սալահատակ է կառուցվել, այստեղ գործում են նաև ժամանակակից խաղահրապարակ, լուսավորության բոլորովին նոր համակարգ է գործարկվել, վերակառուցվել է շատրվանը, որ առանձնակի հրաշք է, այգում ընկել են հսկայական քանակությամբ ծառեր ու թաղիկներ, որոնք իրենց հերթին շքեղություն են հաղորդում։ Ինչ վերաբերում է տոնակատարության, ապա Տաշիրցիներն ու հյուրերը ունկնդրեցին շոու բիզնեսի աստղերին, այժմ հրավառություն է քաղաքում, մեկ խոսքով Տաշիրը վերածվել է ժամանակակից ժամանցի վայրի, այս մասին պատմող ռեպորտաժը մեր հեռուստադիտողին կներկայացնենք առաջիկա թողարկումներում։ Անահիտ։ Շնորհակալություն Սարգիս, հիշեցնեմ, որ մեզ հետ հեռախոսակապի մեջ էր Սարգիս Գոքորյանն, ով այժմ գտնվում է Տաշիրում։ Թողարկման այս հատվածում Blitz News մոլորակի լրագրողական թիմից։ Աշխատանքի նախարարությունը կօպտիմալացնի մասնագիտական կողմնորոշման կենտրոնները։ Մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոնը կմիավորվի աշխատանքի և սոցիալական հետազոտությունների ազգային ինստիտուտին։ Կլուծարվի հաշմանդամների համար մասնագիտական կողմնորոշման կենտրոնը, այս աշխատանքը կկատարի ինստիտուտը։ Հայաստանի և Չինաստանի միջև ավիացիայի ոլորտում նոր միջպետական համաձայնագիր կստորագրվի, ինչ ավիաընկերություններին հնարավորություն կտա ավելի ազատ գործել, նշել է ավիացիայի գլխավոր վարչության ղեկավար Սերգեյ Ավետիսյանը։ Սանկտպետերբուրգում ահազանգ է ստացվել, որ եթե մեկ ժամվա ընթացքում $1,000,000 չփոխանցեն, մետրոյի կայարանում պայթյուն կլինի։ Իրավապահ հայտնում են, որ 33-ամյա տղամարդը զանգը կատարել է խուլիգանություն անելու համար։ Հայաստանի կառավարության որոշմամբ փրկարարները արդեն կարող են բուժում ստանալ արտասահմանում։ Նախնախ գնում ճանապարհածախսի և բնակվելու ծախսերի փոխհատուցմամբ արտասահմանում բուժվելու իրավունք ունեին միայն զինվորականները, որոնք վիրավորվել էին մարտական գործողությունների ընթացքում։ Այսուհետ նման իրավունք ունեն հանձնարարություն կատարելիս վիրավորված փրկարարները։ Շոխոտածած տարածքների հրդեհներն այս անգամ գրանցվել են Սպիտակի տարածաշրջանում, Թրշկանի ջրվեժի մոտ բռնկված հրդեհը այրել է շուրջ 10 հեկտար տարածք։ Կրասնոյարսկի Ենիսեի և Հայաստանի հավաքականի հարձակվող Արթուր Սարգիսովը հաջողությամբ վիրահատվել է։ Նա ծնգահոտի խաչաձև կապանի և մենիսկի ծանր վնասվածք է ստացել Լուջ Էներգիայի դեմ առաջին դիվիզիոնի 13-րդ տուրի խաղում։
Կրասնոյարսկի, Ենիսեի եւ Հայաստանի հավաքականի հարձակվող Արթուր Սարգսյանը հաջողությամբ վիրահատվել է։ Նա ցնգահոտի Խաչաձև կապանի եւ Մենիսկի ծանր վնասվածք է ստացել Լուջ էներգիայի դեմ առաջին դիվիզիոնի 13-րդ տուրի խաղում։ Անկախության 26-րդ տարեդարձի կապակցությամբ Բաժարիա ինքնավար հանրապետության ղեկավար Զուր Ապատարաձը շնորհավորական ուղերձ է եղել Լոռու մարզպետ Արթուր Ալբանյանին, մասնավորապես նշելով, որ համոզված է բարեկամ պետությունների միջև հաստատված համագործակցության եւ փոխհնդման բարձր մակարդակը հուսալի նախադրյալներ կստեղծի մեր պետությունների եւ բարեկամ մարզերի միջև հետագա զարգացման եւ փոխշահավետ համագործակցության համար։ Ֆեդերացի Ռոջեր Ֆեդերերը 12-րդ տարին անընդհատ մեջ ճանաչվել ամենամեծ եկամուտ ունեցող թենիսիստն աշխարհում։ Նախորդ 12 ամիսների 36-ամյա մարզիկը վաստակել է 64 միլիոն դոլար։ Հոլիվուդում անհայտ կինը հարձակվել է Քիմ Քարդաշյանի խանութի վրա։ Ակնհայտորեն թմրանյութերի ազդեցության տակ լինելով կինը խանութում է հայտնվել եւ ատրճանակն ուղել գանձապահի վրա, հղավելով, որ Քարդաշյանները Կուբա գնալու իրավունք չունեն։ Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը և ԿՎ Դաբլյուբանկի պատվիրակությունը քննարկել են Վանաձորի կոշտ կենցաղային թափոնների ծրագրի նախնական փուլի խնդիրները։ Հանդիպանը կողմերը անդրադարձել են Վանաձորի կոշտ կենցաղային թափոնների ծրագրի նախնական փուլում ի հայտ եկած խնդիրներին, մասնավորապես աղբավայրի տեղանքի և աղբավանության հետագա համակարգի կառավարման հետ կապված հարցերին։ Ծրուցակիցները քննարկել են նաև տեխնիկական և կազմակերպչական այլ հարցեր, որոշել հետագա քայլերը։ Manchester United-ի տարեկան եկամուտը հասել է 581 միլիոն ֆունտ ստերլինգ, ինչը ռեկորդային ցուցանիշ է ակումբի համար։ Հայաստանի Հանրապետության անկախության տոնի արդիվ արվեստի բնագավառում ունեցած վաստակի համար դերասաներ Ռուդոլֆ Խևոնդյանը, Արման Մարկարյանը, Սամսոն Ստեփանյանը վաստակավոր արտիստի պատվավոր կոչման են արժանացել։ ՀՀ վաստակավոր արտիստի կոչում են ստացել երկիշներ Արամեն, Մհերը Սիրուշոն։ Ապամոնտաժման աշխատանքներն իրականացում Վանաձորի Քիմպրոմ գործարանի տարածքում ապամոնտաժում են կառույցի հսկա խողովակաշարերը։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռիում, Ուրուտում 14-ամյա երեխան դպրոցի ֆուտբոլի դաշտի մոտ տրակտորի խցիկից ընկել և տեղում մահացել է։ Արթուր Բաղդասարյանը այլևս չի ղեկավարի Հայաստանի վոլեյբոլի ֆեդերացիան, նա ընտրվել է կազմակերպության պատվավոր նախագահ։ Ամալ Քլունին ծննդաբերությունից 3 ամիս անց աշխատանքի է անցել։ Հոլիվուդյան դերասանի կնոջը նկատել են Նյու Յորքում Մակի գլխավոր վեհաժողովի 72-րդ նստաշրջանի շրջանակում անցկացված կազմակերպության անվտանգության խորհրդի նիստից հետո։ Արդեն մեկնարկել են Վանաձորի օրվան նվիրված միջոցառումները, 2000-ամյակի պատմություն ունեցող բնակավայրը այս տարի քաղաքի տոնը կնշի հոկտեմբերի 7-ին։ Անկախության 26-րդ տարեդարձի կապակցությամբ վաստակավոր արտիստի կոչմանն է արժանացել Հովհաննես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի դերասան Բրույն Հարությունյանը, դիժողորդական նկարիչ կոչմանն է արժանացել Անատոլի Ավետյանը։ Հայաստանի հավաքականի առաջատար Լևոն Արոնյանը կիսաեզրափակչում է։ Նախորդ տուրում նա մրցել է ֆրանսիացի Մաքսիմ Միշել Լագրավի հետ։ Արդեն համացանցում է Ագաթա Քրիստի վեպի հիման վրա նկարահանված «Սպանություն Արևելյան ճեպնթացում» ֆիլմի թրեյլերը, Ջոնի Դեփի, Միշել Ֆայփերի և Պենելոպե Քրուզի գլխավոր դերակատարմամբ։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանն ընդունել է ԱՄՆ կոնգրեսականների պատվիրակությանը, որի կազմում էին կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահներ Ֆրենկ Փաուլոնը և Ջեքի Սփիրը։ Քննարկվեցին Հայաստանի և Ամերիկայի միջև պաշտպանության ոլորտում իրականացվող ծրագրեր։ Թայլանդում ճամփեզրին տեղադրված ռումբի պայթյունի հետևանքով կա 6 զոհ։ Պայթյունի կազմակերպման մեջ կասկածում են տեղական մուսուլման անջատողականներին։ Շատ երկրներում սեպտեմբերի 22-ին նշվում է առանց ավտոմեքենաների միջազգային օրը։ Խոշոր քաղաքներում այս օրը կրճատում են ավտոմեքենաների օգտագործումը՝ հոգու տրամվայի, տրոլեյբուսի, ավտոբուսի, մետրոյի և հասարակական տրանսպորտի, ինչպես նաև հեծանիվների և ոտքով քայլելու։ Հայաստանում Խելացի դրամապանակների արտադրող ընկերությունը հարկային արտոնություններ կստանա, թույլատրվում է աշխատել ազատ տնտեսական գոտում, որն ազատված է կորպորատիվ հարկերից։ Որքանով են կարագ մոտելում խոր աշնանը ու ինչ եղանակ սպասել, բոլոր տեղեկություններն ամփոփել է Անի Անդրասյանը հերթ եղանակային կանխատեսումներին, իսկ Մելի Ազամբյունն այսքանով սպառվածը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։
Հանրապետության տարածքում սեպտեմբերի 23-ին և 24-ին հյուսիսային առանձին շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 15-ից մինչև 20 մետր վայրկյան։ 25-ից 27-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով։ Լոռու մարզում ջերմաստիճանն իջել է 2-ից 3 աստիճանով, առավելագույնը գրանցելով 27 աստիճան տաքություն։ Բոլոր քաղաքներում օրը կբացվի պարզ կահարավոտով, սակայն սկսած կեսօրից կդիտվի անպամածություն, այնուհետև սպասվում են նաև տեղումներ կեսօրից հետո և երեկոյան։ Տաշիրում կգրանցվի 10-ից մինչև 23 աստիճան տաքություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 15, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Սպիտակում կանխատեսվում է 10-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 10, ցերեկը 25 աստիճան։ Վանաձորում կդիտվի 14-ից մինչև 27 աստիճան տաքություն։ Երևանում սեպտեմբերի 23-ին կգրանցվի 16-ից մինչև 31 աստիճան տաքություն։ Արբանյակից տեսագրել են երկու փոթորիկների պարը Ամերիկայի ափերի մոտ։ Գրեթե երկու շաբաթ է անցել, ինչ կործանարար Իրման անցավ Կարիբյան ավազանով, և հիմա էլ մեկ ուրիշը շրջում է այդ նույն տարածքում սկսած սեպտեմբերի 18-ից։ Խոսքը Մարիա և նրան հետևած Խոսե փոթորիկների մասին է, որոնք պտույտներ գործելով ասես պարում են, չմտածելով էլ իրենց առաջացած վտանգների ու ավերածությունների մասին։ Բարեբախտաբար նրանց պարը շարունակվում է ծովի վրա, շատ չխորանալով ցամաքում։ Բարի և հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։